հայ ժողովուրդը մնացել է աշխարհի երեսին, որովհետև ինքը եղել է քաղաքակրթական միշտ առաջամարտիկ ժողովուրդ։ Բոլոր այդպիսի ժամանակներում Հայաստան երբեմն այսպես շատ խորը հիասթափություններից ու կորուստներից հետո նորից հարություն առել։ Ինչու՞։ Որովհետև իր մեջ եղել են վերին իմաստներ, ինչպես Կոմիտասը, ես շատ անգամ եմ ասում, ասում եմ, որ մութ անգամ դարերում հայ ժողովուրդը, երբ որ անկախությունը կորցրեց, փրկվեց, որովհետև իր լուսավորչի կանթեղը երկնքից էր կախված եւ մութ լույս էր տալիս այն ժամանակ, երբ որ խավար էր սկսում տիրել եւ վայրենիների ձեռքը չէր հասնում այդ կանթեղը հանգցնելուն։ Սա շատ խորը ֆորմուլա է, բանաձև է, որը ցույց է տալիս հայ ժողովրդի կենսունակության բանաձևը, թե ինչու ենք մենք փրկվել, մեր վրայով ինչ զավթիչ ասես, ինչ գիշատիչ ասես, եկել, անցել է, գնացել է, հետն էլ հիմա չկա, մենք կանք։ Ինչի, որովհետև ունեցել ենք այդ լույսը, այդ լույսի ժողովուրդ ենք եղել, այդ լույսից հրաժարվել նշանակում է վերջանալ։